Սերժ Սարգսյանը եւ իր հայտարարության եւ ընդհանրապես քաղաքական ժողովրդավարության սկզբունքների բերումով պետք է չլինի։ Բայց երկրորդ շերտ հարցը հետեւյալն է։ Մենք ինչ ենք ասում ընտրությունների արդյունքների վերաբերյալ։ Ընտրությունների արդյունքները 2017 թվականի ապրիլի 2-ի ձևավորվել են ընտրակաշարքի համատարած բաժանման պայմաններում։ Եթե որևէ մեկը կա, որը չգիտի այդ մասին, խնդրում եմ ասեք։ Ես ձեզ ապացուցներ կտամ։ Դա օրինակ մենք ըմբաթեթը որ ունենք ընտրակաշարքի ապացուցման, այնտեղ կա որ բանը փիլականները նորոգ է, չգիտեմ, տանիքը նորոգ է, թե դիմացը ասֆալտ անել եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ բայց իմ թեման ուրիշ բանի մասին։ Եվ ես ասում եմ որ երկու շերտ կա խնդրի։ Շերտերից մեկը Սերժ Սարգսյանն է, երկրորդ հանրապետականն է, որին դուք եք դիտորդել, մենք տեսել ենք, որ մարդիկ գնացել են եւ քվեարկել են եւ մենք համոզված ենք ինչի, որովհետեւ մեր դիտորդները դա տեսել են, որ ընտրությունների արդյունքները ձևավորվել են մարդկանց քվեարկության արդյունքով։ Եվ բայց ինչ նշանակում, որ այդ ընտրությունների այդ ընտրությունը ինքնին օրինական է, որովհետև զուգակցվել է ընտրակաշարքով եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, վարչական նծակների կիրառմամբ եւ այլն եւ այլն, բայց մարդիկ քվեարկել են։ Հիմա այս երկրորդ շերտը ինչի մասին է, ինչի՞ եմ ես ամեն ինչ ասում, որ այն քաղաքացին, որ թեկուզ 10,000 դրամով քվեարկել է, այդ քաղաքացին պետք է նաեւ իմանա, որ ինքը ունի հնարավորություն ցանկացած պահի կամ ցանկացած պահի չէ, համապատասխան քաղաքական իրավիճակում տարանջատվել այդ իր ընտրակաշարքով քվեարկելուց։ Այո, Հայաստանի Հանրապետությունում ձևավորվում են ընտրություններով, սահմանության եւ օրենքների համաձայն, բայց քաղաքական առումով ես ասում եմ եւ վստահ եմ եւ միշտ ասել եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է իր կամքը արտահայտել ցանկացած առիթով, որը նույնպես ընտրություն է, տեսանելի ձևով, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի իր կամքը ցույց տվեց, մենք մեզ համարում ենք այդ կամքը հիկատարածելու պատասխանատուն եւ երաշխավոր։ Հիմա այստեղ ասում եմ, այս իրավիճակում թեման հետեւյալն է. ո՞նց, որն է այն հանդիպման տեղը, օրը եւ ժամը, որ Հայաստանի քաղաքացին պետք է հրավիրվի իր կամքը ցույց տալու, եւ արդյոք այնց օր, տեղ, ժամ պետք է գոյություն ունենա, թե ամեն ինչ առանց այդել ապրի, որ օրտեղ ժամ կննի ու կպարզի, որ 50 հոգի է եկել, եւ արդյունքում ասենք այն քաղաքական ուժը կամ այն քաղաքական գործիչը, որ այդ պրոցեսը փորձելա կազմակերպի, ելի բան կննի ճակերտներով հայտարարում։ Բայց այս պարագայում կարծում եմ սա շատ լուրջ հարց է եւ շատ պատասխանատու պահ է, եւ անկեղծ ասած ես ինքսին չեմ պատկերացնում ուղղակի դիտորդի կարգավիճակով հետևելիս, թե ոնց է Սերժ Սարգսյանը ուղղակի հերթական անգամ մարդկանց ֆրցում կներեք երկու